Թանկացումներ, որոնք առկա են Նինոծմինդայի շուկայում։ Գների աճ ոչ միայն տեղական, այլև դրսից ներմուծվող ապրանքների համար։ Հիմնական շեշտը բանջարեղենին ու մրգերին է, քանի որ այս ժամանակահատվածում կանայք նաև մթերում են ձմռան համար, իսկ գները շատ բարձր են։ Იმიტომ რესპუბლიკიდან გარეთ ვერ გადის. ეს ყველა ჩვენი პროდუქტი რესპუბლიკაში ტრიალდება. Որովհետև ներկա դրությամբ մեր ունեցած բերքը պետությունից դուրս չի ելնում։ Ներկա դրությամբ ձմերուկը վաճառում ենք 70-80 թեթրիով։ Օրինակ, այս սեխը, որը շուտ փչացող է, համեմատած ձմերուկի շուտ է փչանում, ավելի թանկ է, քան ձմերուկը, համեմատած անցյալ տարվա, այս տարի ամեն ինչ թանկ է։ Գնորդը քիչ է։ Գյուղերում մանգալ վաճառելն ավելի արդյունավետ է, քան քաղաքում կանգնելը։ Համենայն դեպս, որ բերել ենք, պիտի վաճառենք։ Կախեթիում բերքահավաքը ավելի թանկ արժե, մեկ մարդը մեկ օրը 40 լարի, քան բերքի արժեքը։ Դրա համար պետք է համեմատած մի քիչ թանկ վաճառել։ Არც არაფერი. აი ეგეთი სიტუაციაა.